Մեր եկեղեցուց իսական արարողությունների անբաժան մաս են ամենօրյա ժամերգությունները։ Մայր Աթոռի միաբանների թափորն ուղեկցում է հայոց հովվապետին դեպի Մայր տաճար, որտեղ Նորին Սրբության հանդիսապետությամբ կատարվելու է հանգստյան ժամերգություն։ Ուրբաթ օրը կատարվող հանգստյան ժամերգության ընթացքում Նարեկացու և Շնորհալու հոգեպարար աղոթքներով հոգևոր դասը խնդրում է Տիրոջից դադարեցնել օրվա ալեկոծությունը։ Երեկոյան խաղաղական և հանգստյան ժամերգությունները կատարվում են մայրամուտից առաջ, խորհրդանշելով Քրիստոսի թաղումը, դժոխք իջնելն ու արդարներին տանջանքներից ազատելը։ Հոգևորականները անդորր և խաղաղություն են խնդրում ամենօրյա մեղքերով ծանրաբեռնված մարդու հոգու համար։ Ժամերգությունը ընդհանրական աղոթքի ձև է և հատկապես այս շրջանին, երբ Մեծի պահոց հրաշալի օրերն ենք ապրում և հավարտ Մեծի պահքի պիտի առաջն Աստված տոնենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը, շատ կարևոր է և շատ առավել ընդգծուն է դառնում այն հանգամանքը, որ պետք է մասնակցենք նաև ժամերգություններին։ Սաղմոսերգուն ասում է. «Օրվա մեջ յոթն անգամ քեզ պիտի օրհնեմ»։ Մեր եկեղեցու սուրբ վարդապետները, սակայն, հաստատել են 9 ժամերգություն՝ օրվա ընթացքում ամեն ժամ Տիրոջը գոհաբանական և փառաբանական աղոթք ուղղելու համար։ Այստեղ կա Նարեկացուց աղոթքներ, Տեր ողորմեայի հնչողություն կլսենք, նաև կլսենք վերջում շատ գեղեցիկ մի մաղթանք՝ Փառք քեզ Տեր, որի ընթացքում անընդհատ երգելով սաղմոսները, այնտեղ կտեսնենք թե մեր հայրենիքի, թե մեր եկեղեցու պայծառության համար հնչող սաղմոսներ, որին ի պատասխան դասերից մեր սարկավագները կպատասխանեն օրհնյա Տերով, և նաև կա Հավատով խոստովանիմը Ներսես Շնորհալու 24 տներից բաղկացած հրաշալի աղոթքը, որը կարծեմ, թե յուրաքանչյուր քրիստոնյա պետք է կյանքի ընթացքում սովորի և անգիր անի, որովհետև իսկապես դրանք վերաբերում են քրիստոնյայի կյանքի գրեթե բոլոր ոլորտներին։ Մեղա հերքիս և առաջի քո։ Պահոց շրջանում բոլոր ուրբաթ օրերին կկատարվեն հանգստյան ժամերգություններ, իսկ չորեքշաբթի օրերին առավոտ կանուխ արևագալի ժամերգություն։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։